Veď si od toho chodci. No, mimo rád sa ikaj taj student. Hajte, podľa mi nedaj činč, pak keď asi dume mláka na vzum. Kojú či on men olenkneš, olenkne i kúd, i erde ramen, or hra para kúme, noledu, noreda. Zer má pán, teda ma si je späť, ja sem bol, idem poč, ale nikam duk. Išpes, duk aj či vide? Poč, kerita sart. Da ce zdarma skume. Mrta ce kým tmeret. Jes mahnem. Jes čaká tak ide čerem. Jes to lenkneš čerem tlumem. Jes miaj, ida gorcumem, teriak. Tuk miaj, ida gorcumem. Կարի իմ անատին ինչպես եք դուք այդ անում։ Շատ պարս, ես տանում եմ հրաման, ներկանում եմ շահագը գրված անձի մոտ։ Ո, շահագը գրված անձի։ Համաձայն եմ, արդակյություն այնքան է դաջող չէ, ասենք ձեր պարագային պացիենտի մոտ, եթե դա ձեզ ավելի է դու գալիս։ Ստուգում եմ անձնավորությունը, որից այդ ոստ 6-րդ հոդվածի գրանցում նրան իմացյանում և նա մահանում։ Այդ ինչպես է, այդ տեղի ունենից։ Հաղարկանիս։ Ավելի ճիշտ, ինչպես է տեղի ունեցել միջև այժը։ Այժը։ Ավաղ։ Ուրեմն այդ ճիշտ է, որ ձիսպոս է գողացել է ձեզ ինձեր իշխանություն։ Այո, ճիշտ է։ Ուղղակի էր աշկե։ Այդ ինչպես նա այդ ավելից։ Հարանց դժվարության։ Ահա, ինչ ժամանել եմ այստեղ անցել եմ եկ ամուս։ Ոչ ոչ, ու իրեն ճաշկրի դամիսը կդրանան վաղը։ Այդ օրնընդ միշտ կդրոշվումի իմ միշողության մեջ։ Ես նստած է այս Սևանի արջևը։ Ես եկա, հակա թերկալներս, աչկո ումս դրեցի իմ ոսկյա պետուրը, կանչեցի սիզի փոսի, սուգեցի անձնավորությունը։ Որից հետո, լսեք թե ինչպես այդ տեղի ունեցավ։ Սիզի փոսը, ամենամեղ դեսքով արձրեց, թե չեք ցանկանում արջով որևէ բան խմել։ Իսկ ինձ անկեղծ ասած տանջում էր ծարանա, խնդրեմ, համաձայնեցի ես։ Նա դրեց մի գավաթ գինի, դրեց այստեղ, ոչ-ոչ, լինեմ ճշգրիտ, այ այստեղ, իմ ոսկյան պետուրի կողքին, երբ ես բարձրացնում եմ գավաթը, դատարկում եմ աննա հետնորեն թափարում էր անձեռոցիկը։ Իսկ դուք չեք կարող ես մի ուրիշ պետուրի։ 25-րդ հոդված, այդ պետուրը միակն է Եվան փոխարիների։ Իսկ ինչ արեցի դուք, պարոն։ Ձեկուցակի ուղարկեցի։ Եվ այդ է բոլորը։ Իսկ ինչ է բնում ինձ ավել։ Ճիշտ ասած չգիտեմ։ Ետ լեսնեք պետուրը ուշով։ Ինձեք երիտասարդ, աստվածները կարող են ձեր բարձրացնել մահկանացուների վրա միայն երկու դեպքում, գայթակղեցնելու և սպանելու համար։ Եթե գայթակղեցնելու համար է, ապա դա նրա անձնական գործն է, իսկ եթե սպանելու համար է, ապա դա կատարվում է կին միջոցով։ Հավատացնում եք, ինձ մնում է միայն սպասել։ Սպասել? Ինչին, Զևսի որոշմանը։ Հա, ամենայն դեպս միջև այս պարոնը չբարեհաճի վերադարձնել ինձ իմ պետուրը։ Նրա վրա ուզ մի դրեք։ Այդ դուք եք ֆիլիայից։ Այո, պարոն, այդ դուք եք իշել այդ ֆրիլոսի մոտ։ Այո, ձեզ երբի հակ եղավ մի լավ կորպել։ Այո, մի փոքր, պարոն Սիզիփոս։ Այո, դուք չեք վերադարձնում ձեր հոտը։ Ոչ, ինչու եք համարում, չէ որ Ձևսի որոշում ուժի մեջ է, ապրեք տեսնենք։ Կապրեք, միթե դուք կարծում եք, որ մահկանացումը ստին հայեցողության կարող է Բ կատեգորիայից անցնել Ա կատեգորիան, և Ձևսը կհանդուրժի 6-րդ հոդվածի այսպիսի չրչացող խախտում։ Լավագույն դեպքում ձեզ կհաջողվի ձեր կյանքը երկարացնել ևս մի քանի օր։ Դե դա արդեն վատ չէ։ Վատ չէ։ Միթե, միթե կյանքն այդքան թանկ է ձեզ համար։ Ճիշտ ասած, ոչ, այն երբեմն նույնիսկ ինձ զզվելի է։
Այդեպքում բան ի՞նչ է։ Այո, լինում ես ես վերի, բայց ես ամուր եմ բռնել դրանից։ Ինչո՞ւ։ Հազար ու մի պատճառներով։ Հաշվի արեք, ես այնպիսի չեմ, ինչպիսի դու։ Ես անմահ չեմ, ժամանակ ինձ մոտ խիստ սահմանափակել։ Ծայրահեղ դեպքում, ինչ եմ նոր հրամանստանալը, ես մի համեստ մահկանացու եմ, որի վարկյաները խստիվ հաշված են։ Եվ դրան, իմ այս կարճ հանգստի պահին, խնդրում եմ իշտ չան հանգստացնեն։ Իսկ դուք այդեղ ինչ են անում։ Գրանում էր անում թերթի համար։ Ահ, խնդրեմ, միայն մի աղմուկ է։ Ես տանել չեմ կարողանում աղմուկով ճռռացող գրչածայրերի ձայնը։ Բայց պարոն, դուք չեք կարող երևակայել ձեր առաջի անհաշիվ հետևանքները։ Հետևանքներ? Ինչպիսի հետևանքներ։ Ահա այն օրից, պարոն, ինչ ժամանել եմ այստեղ, եվ դու խորամանկության ու երկնազածության զրկեցիք ինձ իմ իշխանությունից, երկիրը վկա է դարձել չլծված խառնաշփոթությունների, խայտառակություն երկրի ամբողջ մակերևույթով, բոլոր ծովերում ու օվկիանոսներում, մարդիկ դադարել են մեռնելուց, մեռելները, որոնց համար պատակներ էին պատրաստում, կենդանանում են, ջրահեղձերն այլևս չէ խեղդվում, դատվածները, որոնց կենդանի գծում են խանույպը, դուրս են գալիս այնտեղից անվնաս, թույնը կորցրել էին ուժը, դաշույն անզոր է որևէ բան անել, կախվածները իրենց ուրախ կատակներով հիացնում են կախաղանի շուրջը հավաքված ամբոխին, զենքի արտադրությունը վտանգի մեջ է, վարոդի գինն ընկել է, վարչական մարդասպանները թափառում են անգործ, նրանք հուսալքված են, ևս մի քանի օր, և նրանք ինքնասպան կլինեն, ավաղ, նրանք զրկված են անգամ դրանից, շարվում են նրանց օգնելուց, և ահա անհասկանալի պարադոքս, անգամ մահկանացուների ուն, հուսալքված են, ես էլ չեմ խոսում իմ մասին, թե որքան դժվար է ինձ համար տեսնել, թե ինչպես է երկրի վրա անարգաբար բազմանում ամեն կենդանի բան, ես խոսում եմ երկրի մասին, այն լայնարձակ երկրի մասին, որտեղ այժմ ձեր առաջի շնորհիվ Սիդիպոս տիրապետում է խառնաշփոթը, անվերջ և անսահման, վախը, սուրբ վախն այլևս գոյություն չունի, ես կասեին ամերը, եթե չլինեին բարերից դառը հեգնանքը, բայց դա փաստ է, դժողքը դառնում է առասպել, մահկանացուները այլևս չեն վախելում աստվածներից, ավելին, նրանք իրենք իրենց աստված են համարում, մարդն ինքն իրեն աստված, մարդկային հասարակությունը ցնցված է ինքից, բանակը, ոստիկանությունը սրկված են այն հեղինակությունից, որ նրանց ապահովում էր իմ իշխանությունը, դարձել են ծիծաղի առարկա, հեռության ժամանակը, իրենց ստրուկը կմբոստանա իր տիրոջն են, վթարի դամբոլի դեմ, մի խոսքով պարոն, ձեր հանդուգն և ես կհամարձակ վերասելան մի դարարքով, դուք հիմնահատակ հարիք ամբողջ համաշխարային կարգը, ստիկ, թե չես շապ կհոգնի։ Եվ թույլ դվեք ձեզ ասել, որ ինձ այնքան էլ դուր չի գալի ձեր այդ համաշխարային կարգը, այդ կարգը հևում է մահի վրա, և ինչպես դուք շատ լավ ասացիք, վախի վրա ես այդ կարգը չեմ ընդունում։ Եվ եթե ինձ հաջողվեր մարդկանց ասատել դրանից, ես կլինեի երջանիկ։ Բայց մարդկանց մեծ մասն ընդունում է այդ կարգը, հավատացնում եմ ձեզ։ Դուք կարծում եք, թե ինչ կարող, ասն
Հասնեք այս պարոնից, ասացեք ինձ. Այո, պարոն, ձեր կարծիքը։ Կարծիքը։ Այո։ Ներեցեք, պարոն, ես կարծում եմ, որ այս հարցը ճշմարիտ է, ահա այս պարոնը։ Ահա, տեսնում եք։ Դուք իսկապես